ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ, ուրեմն այսօր պատրաստում ենք բադ, ահա ինձ մոտ բադ է, նորեմ գնել, դեռ սառած է, մեզ հենց այդպիսին էլ պետք է, որ ինքը մի փոքր սառը լինի, ուրեմն բադը մարինացնելու համար մեզ հարկավոր են ամենը, ինչ որ արդեն սեղանին է, ամանա պետք, որի մեջ մարինացնելու ենք, սառը, սովորական ջուր, կարմիր, հիմալայան աղ, դափնու տերևներ, սխտոր, նեխուր, սող, գազար, նարինջ, խնձոր, եթե ունեք սերկևիլ, նաև սերկևիլ, ուրեմն այսպես, հիմա ես առակ-առակ կմշակեմ, շատ խոսելու բան չկա, շատ բացատրելու բան չկա, ուղղակի ես ներկայացնում եմ բադի պատրաստման այն եղանակը, որը մենք սիրում ենք, որը ես պատրաստում եմ գոնե տարին 1-2 անգամ, այսպես ասած, տոներին, ահա հիմա անցանք գործի։ Բադի վրայից ավելորդ մազմզուկները փետուրները մաքրելուց, մշակելուց հետո լավ լվանում ենք և սկսում ենք մարինացնել։ Ամանի մեջ դնում ենք բադը և վրան ավելացնում գեղեցիկ կողքերով, ավելացնում այն ամենը, ինչ արդեն նախատեսել ենք, ահա ամեն բանի մոտ լվացված, կտրատված է, ավելացնում ենք, նաև սոխը այսպես կդնեմ, կտրատել եմ, որպեսզի համը ավելի լավ տարածվի, վրան մնում է ավելացնել վարդագույն աղ հիմալայան, կամ եթե չունեք, կարող եք ուղակի խոշոր աղ ավելացնել, սառը սովորական սենյակային ջերմաստիճանի ջրով և վերջ, այսպես թողնում ենք 2-6 ժամ, կամ էլ կարելի է թողնել նույնիսկ ամբողջ գիշեր, բայց անպայման սառը տեղում, շատ տաք տեղում չի կարելի թողնել, եթե տան պայմաններն ավելի տաք են, ավելի լավ է դնել սառն արան։ Ահա այսպես տեսեք, լցրեցինք, փակեցի պոլիեթիլենով ու հիմա ինքը դեռ մի փոքր բադը սառած է, ինքը կսեղմեմ ավելի ներս կմտնի, բայց կթողնեմ մի 2 ժամ այսպես, հետո մի 2 ժամ էլ շուր կտամ բադը փորի վրա, ավելի, որ այսպես համեր իրանով անցնեմ, մի 4-5 ժամ թողնելուց հետո նոր կշարունակենք մեր գործողությունները։ Մեզ մոտ բադն արդեն մարինացվել է, մեզ մնում է առանձնացնել բադը հանել ջրից և բանջարեղենը, մրգերը լավ լվանալ և շարունակել գործընթացը։ Ահա, քամելուց, լվանալուց հետո պետք է շատ լավ չորացնել բադը, որպեսզի ջուր ավելորդ հեղուկ չմնա, առանց այն էլ եփելիս ինքը ջուր և յուղ է արտահազատելու, ահա, այսպես լավ չորանալուց հետո տեղափոխում ենք արդեն տապակվող ամանի մեջ, պետք է անպայման պերգամենտ փռել տակը, որպեսզի չկպնի, այստեղ ունեմ համեմունքները, ինչպիսի համեմունքներ ենք օգտագործելու, այն ինչ ձեզ հարկավոր է, ինչ դուք սիրում եք, ամեն դեպքում ես օգտագործում եմ սխտոր, քարի, սև պղպեղ, կարմիր պղպեղ, աղ չենք անում, որովհետև սոյայի սոուս ենք անելու և առանց այն էլ բադը արդեն մարինացված է, ավելացնում եմ ձիթայուղ և նաև սոյայի սոուս, սոյայի սոուսը ևս աղի է, դրա համար աղ չենք ավելացնում և ունեի մի փոքր հավի համեմունք։ Ահա հիմա հարիչով մի հատ լավ հարում ենք և ստացված այսպիսի գեղեցիկ խույսը պետք է շատ լավ տարածենք, սկզբում կկսենք հավի ներսի հատվածում, որովհետև հավի ներսում տեղավորելու ենք այն ամբողջը, ինչով որ մարինացրել ենք, հետագայում կարող եք եփելուց հետո կարող եք դրանք նույնիսկ չուտել, ուղղակի դա շատ կարևոր է դնել, որպեսզի խոնավությունը ապահովենք և ստանանք շատ հյութեղ, համեղ բադ, առանց դրա մի տեսակ չոր է ստացվում բադի միսը և այս բանջարեղենը իր մեջ է քաշում այդ ավելորդ յուղը, ավելորդ հյութերը, որոնք նույնիսկ մեզ հարկավոր չեն, ես կեսը կավելացնեմ, իսկ մնացած կեսն էլ կարող եմ արդեն բանջարեղենի հետ լցնել հետո, երբ արդեն
վերջնական տապակելուլին եմ լցնել, որպիսի դա էլ կարողանանք մատուցել, ահա այսպես, անպայման թևիկները ներսի հատվածում կծալեք, որպիսի չվարվի եփելուս, չայրվեն, եւ վզի այդ հատվածը, որտեղ կաշի է, նույնպես կարող եք տակ ծալել, որպիսի այդտեղից ավելորդ ջուրը դուրս չգա, վերջում այսպես, փակում ենք ատամի չոփիկներով կամ ինչով որ ցես հարմար է, փակում ենք եւ վրան էլ նորից փռում ենք այդ թուղթը, հետո փակում ենք փայլաթիթեղով, կթողնենք այսպես եւս 1 ժամ եւ հետո արդեն կարելի է տեղափոխել ջեռոց։ Մինչև բադը ջեռոցում կեփվի, այստեղ ավելացնում եմ այս մնացած խուսի վրա ավելացնում եմ սերուցք եւ մարինացնում եմ իմ կտրատած բանջարեղենը։ Անցել է մեկ կես ժամ, հանում ենք փայլատիկերը, բացում ենք, ավելացնում ենք բանջարեղենը եւ թողնում ենք որպեսզի բաց վիճակում կարմրի մինչև գեղեցիկ տեսք ստանան։ Ահա եւ վերջ, սիրելիներս, խնդրում եմ մի հատ տեսեք, ինչքան գեղեցիկ տեսք ունի։ Ահա սկզբում ցույց տամ բանջարեղենը, նսունք, կարտոֆիլ, սմբուկ, գազար, խնձորել կարանքներում, ահա այսպես։ Տեսեք ինչքան գեղեցիկ է կարմրել, ինչքան հյութ է, ինչքան փայփլուն է, ասեմ որ վերջում նորից ոչ մի բան չեմ ավելացրել վրան, միայն բացել եմ փայլատիթեղը, թողել եմ այսպես ինքն իրենով կարմրել է եւ վերջի 5 րոպեն միայն միացրել եմ գրիլի ֆունկցիան, որ բանջարեղենն էլ այսպես գեղեցիկ կարմրի եւ չլխկվի։ Ահա այսպես, սիրելիներս, պատրաստեք այս եղանակով, շատ համեղ է ստացվում, շատ հյութեղ է միսը, ավելորդ յուղերը, ամեն ինչը դուրս է եկել մեջից, չգիտեմ, պատրաստեք եւ անպայման գրեք, արդյոք հավանում եք պատրաստման այս տարբերակը, համը տարբեր է, ինչպես ստացվեց, կարող եք գրել, ես շատ ուրախ կլինեմ յուրաքանչյուր մեկնաբանության եւ կարծիքի համար։ Դե ի՞նչ, այսօրվա համար էլ այսքանը, ձեզ հաճելի դիտում, իսկ մենք էլ գնանք այս համեղությունը վայելելու։